Այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է, իրանք ասում են չէ, չի եղել, ես ձեզ ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Որտեղից էր սկսվել Փաշինյանի ասած, այդ այսպես ասած աղմուկը։ Պատերազմի դադարից ու նոյեմբերի 9-ի եռակողմ փաստաթղթի ստորագրումից օրեր անց, նոյեմբերի 16-ին Փաշինյանը հայտարարում էր, թե Շուշին նախքան պատերազմը Ադրբեջանին հանձնելու պայման է եղել։ Կարող ենք մենք խոսապել պատերազմից։ Այո, կարող ենք, եթե համաձայնվեինք Ադրբեջանին վերադարձնել 7 հանձնել 7 շրջանները ներառյալ Շուշի։ Պատերազմի կանխարգելումը միանշանակ պետք է ենթադրեր հայկական կողմի հրաժարումը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից և ապակտեսանելի ապագայում կարգավիճակը ճշգրտող մեխանիզմների պահանջից և Շուշիից։ Հենց հաջորդ օրը Փաշինյանին ուղղակիորեն հերքեց Ռուսաստանի նախագահը։ Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ կոնֆլիկտի պատմության ընթացքում երբեք Շուշին Ադրբեջանին փոխանցելու հարց չի եղել։ Շուշի քաղաքի կարգավիճակի հարցը Ռուսաստանի նախագահի ծագել է միայն պատերազմի ընթացքում։ Վցելում мне удалось убедить президента Алиева в том, что Ընդհանուր առմամբ ինձ հաջողվեց համոզել նախագահ Ալիևին, որ կարելի է դադարեցնել ռազմական գործողությունները, բայց նրա կողմից պարտադիր պայման էր փախստականների վերադարձ, այդ թվում Շուշի։ Ինձ համար անսպասելիորեն մեր հայ գործընկերների դիրքորոշումն այնպես ձևակերպվեց, որ դա իրենց համար անընդունելի է։ Եվ վարչապետ Փաշինյանն ինձ ուղիղ ասաց, որ վտանգ է տեսնում Հայաստանի և Ղարաբաղի շահերի համար։ Ինձ այնքան էլ հասկանալի չէ, թե որն էր այդ սպառնալիքը, հաշվի առնելով, որ ենթադրվում էր խաղաղ բնակիչների վերադարձը Շուշի, հայկական կողմն էլ պահպանելու էր հսկողությունը Ղարաբաղի տարածքի այդ մասի նկատմամբ։ Ներառյալ Շուշիի, այնտեղ էին լինելու նաև մեր խաղաղապահները, ինչի շուրջ մենք արդեն պայմանավորվել էինք և Հայաստանի, և Ադրբեջանի հետ։ Հետո արդեն Փաշինյանը փոխեց իր բացատրությունը, ասելով, թե ադրբեջանցիների Շուշի ենթադրվող վերադարձի դեպքում քաղաքը հայկական չէր կարող մնալ ըստ էության։ Շուշին հակամարտությունից և ազատագրումից առաջ ունեցել է 90%+ ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90%+ ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով։ Դրանից հետո մինչև այժմ էլ Փաշինյանը նախկին իշխանությունների կողմն է մեղադրանքի սլաքներն ուղղում, ասելով, թե բանակցային գործընթացում քննարկված բոլոր տարբերակներով Արցախի 7 շրջանները պետք է Ադրբեջանին տրվեին առանց Արցախի կարգավիճակի հստակեցման որևէ հեռանկարների։ Այս թեզի առաջին պնդումներից մեկը հունվար ամսին Փաշինյանի հրապարակած 44-օրյա պատերազմի ծագումը վերտառությամբ հոդվածում էր։ 2013-ին ծնվում և 2015-ին վերջնականորեն ձևակերպվում են հիմա արդեն հանրահայտ ռուսական առաջարկները, որոնք նախատեսում են 7 տարածքների վերադարձը Ադրբեջանին, 5 գումարած 2 բանաձևով, փախստականների վերադարձը ռուս խաղապահների տեղակայում։ Առաջարկությունների փաթեթը որևէ կերպ չէր անդրադառնում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցին, շրջանցում էր այդ հարցը։ Սրան հետևեց ռուսական կողմի հերթական հերքումը։ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովի անունից Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարություն տարածեց, ըստ որի բանակցային տարբերակներում վերջնական նպատակը եղել է Լեռնային Ղարաբաղի բնակչության կողմից ազատ կամ արտահայտության միջոցով կարգավիճակի հստակեցումը, ընդ որում առանց քվեարկության դրվելիք հարցի ձևակերպման սահմանափակումների։ Պնդել, թե Ռուսաստանն առաջարկել է վերադարձնել 7 շրջանը հենց այնպես, մոռանալ կարգավիճակի մասին և հանգստանալ, չի համապատասխանում իրականությանը։ Որ Շուշիի հարց բանակցությունների ընթացքում երբևէ չի եղել, իր վերջին հարցազրույցում պնդում էր նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Մենք ուզում էինք, որ փողզիջումներով հարցը լուծվեր այնպես, որպեսզի Ղարաբաղի բնակիչները իրենք որոշեին իրենց կարգավիճակը, որտեղ են ուզում ապրել՝ Ադրբեջանի կազմում, Հայաստանի կազմում, անկախ և այլն։ Մեզ համար շատ կարևոր էր, որ միջազգային հանրությունը շատ բարձր մակարդակով, նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի տեսքով ամրագրեր Լեռնային Ղարաբաղի բնակչության այդ իրավունքը։
Այն որ Սարգսյանը հարցազրույցում օգտագործում է Լեռնային Ղարաբաղի բնակիչներ եզրույթը, Փաշինյանը դարձրեց, այսպես ասած, բանակցային նրբերանգների հերթական խմբականակը բացահայտելու առիթ։ Հայտարարեց, եթե ադրբեջանցիները պետք է հանրաքվեի մասնակցելու համար վերադառնային Արցախ խորհրդային շրջանում եղած բնակչության բաշխվածության համաձայն, ապա այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար, երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Ալիևը սպառնում է, որ եթե հայերը կամովին չհամաձայնվեն իրենց տրամադրել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, ապա իրենք չեն երկմտի ու ռազմական ուժով այդ հարցը կլուծեն։ Չի սպառնում այս հայտարարությունը կայունությանը և չի ակասում այն նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության բովանդակությանը։ Հնչեցված այս հարցի նորերս Երևանում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ուշագրավ պատասխաններ տվել։ Այս մեխանիզմը ոչ մի կերպ չի ենթադրում որևէ այլ բան, քան տարածաշրջանի տրանսպորտային ու տնտեսական կապերի ամբողջական ապաշրջափակման ուղված դիվանագիտական համաձայնություն և որոշումներ։ Ցանկացած այլ հարց, որը կհակասի երեք ղեկավարների այս պայմանավորվածությանը, իհարկե չի կարող դիտարկվել որպես այլընտրանք այն ամենին, ինչ պայմանավորվել է։ Հայկ Սահակյան, Երկիրն այսօր։